Ես Գևորգ Վարդանյանն եմ, Լոռու Տուրիզմի զարգացման և հետազոտական կենտրոնի և Լոռու տեղեկատվական այցելուների կենտրոնի համակարգողն եմ, ներկայացնել մեր կենտրոնի կատարած աշխատանքը Լոռու մարզում։ Կենտրոնը ստեղծվել է 2018 թվականին, սեպտեմբերի 9-ին պաշտոնական բացվել է Լոռու մարզպետարանում, հետազոտական կենտրոնը գտնվում է 4 հարկ 407 սենյակում և այցելուների տեղեկատվական կենտրոնը գտնվում է մարզպետարանի առաջի հարկում, այցելուների տեղեկատվական կենտրոնը 2018 թվականին Վանաձոր քաղաքում կատարեց մեծ աշխատանք, ստեղծեցինք City Tour-երը, որը անվճար արվում էր։ Բացի City Tour-երը նաև ստեղծվեց գործարանային tour-երը մոտ 8 երթուղի մշակվել եւ այդ երթուղիներով մեր այցելուների տեղեկատվական կենտրոնի աշխատակիցները զբոսաշրջիկներ են ընդունել 2015 թվականին նույնպես աշխատել են ակտիվ 2020 թվականը on-line ենք աշխատել մենք նույնպես, բայց աշխատանքներ իրականացրել ենք։ Իսկ զարգացման եւ հետազոտական կենտրոնը ավելի լուրջ աշխատանք է տարել մարզում։ Հիմնականում հետազոտություն կատարել ենք, թե մարզ որքան զբոսաշրջիկ է այցելել 2018 թվականին, 19 թվականին, իսկ 2020 թվականին հետազոտություն կատարեցինք, թե ներքին զբոսաշրջիկներ որքան են Լոռու մարզն ունեցել։ Բացի այդ, նաեւ հետազոտություն ենք արել եւ ըստ պետությունների, որպեսզի հստակ իմանանք, որտեղից են ժամանում Լոռու մարզը, որտեղից են ունեցել զբոսաշրջիկներ, առանձնացել ենք top 10-ը այցելած երկրներից, ինչպես նաև այն պետությունները, որ հիմնականում այցելում են Լոռու մարզ։ Բացի այդ, համագործակցելով հյուրանոցների, հյուրատների հետ, մենք եռամսյակը 1 Լոռու մարզում այցելուների գիշերակացերի քանակն ենք հստակ վերցնում, ինչի համար նախ շնորհակալ ենք Լոռու մարզի հյուրանոցային եւ հյուրատնային բիզնեսի ներկայացուցիչներին, որովհետեւ սկզբի ժամանակ, երբ որ նոր ենք սկսել թիվը վերցնել, մի քիչ շատ դժվար էր, բայց հիմա արդեն բոլորը գիտեն ինչի համար ենք վերցնում այդ գիշերակացերի հա կամ այցելուների քանակը ու մեր գործընթացը ավելի է հեշտացել։ Լոռու Տուրիզմի զարգացման եւ հետազոտական կենտրոնը ստեղծվել է ՄԱԶԾ-ի ինտեգրված գյուղական զբոսաշրջության զարգացման ծրագրի շրջանակներում։ Ներկա պահին մենք նաև աշխատում ենք Կոլբալաբի ապակային ընտրություններ եւ աշխատատեղեր մարզաբնակ երիտասարդների մարզ ծրագրի շրջանակներում, որի շրջանակներում նույնպես Լոռու մարզում այս պահին էլ ծրագրեր ակտիվ ունենք եւ հետեւում ենք այդ ծրագրերին, ինչպես նաեւ այդ ծրագրերի մարքեթինգային առաջխաղացման ենք զբաղվում։ Իսկ Տուրիզմի կենտրոնը, բացի այն, որ հետազոտություններ իրականացնում, նաեւ ունի ՄԱԶԾ-ի կողմից Լոռու մարզում ներդրված ջրամաշնորհային ծրագրերով նախագծեր իրականացրած, որոնցից է իր բամբակի հեքիաթի տունը, որով երևի թե բոլորը գիտեն, ճանաչում են։ Հեքիաթի տունը նաև ունենք Լոռու քայլարշավային երթուղիները, մոտ 8 երթուղի 48 կիլոմետր երկարությամբ, արահետները ամբողջովին պատրաստ են, եղել 2018 թվականից, ամեն տարի այնտեղ ես անձամբ եմ այցելում, որպեսզի տեսնենք արդյոք արահետը պահպանվել է, թե չի պահպանվել, քանի որ արահետի տարբեր հատվածներում վահանակներ կան տեղադրված, իսկ մոտ 2 ամսից նաև այս քայլարշավային արահետները արդեն հասանելի կլինի նաև վիրտուալ տարբերակով, նաև հասանելի կլինի VR տարբերակ, որպեսզի կարողանան արահետով քայլելը տեսնել, թե ճանապարհին իրենց ինչ է սպասվում։ Բացի 48 կիլոմետրանոց երթուղին առանձին ունենք 2 երթուղի, մեկը Արդվի եկեղեցուց դեպի Արդվի դիտակետը 2.5 կիլոմետր երկարությամբ, եւ ունենք Գարգարի քայլուղին դեպի Գարգարից դեպի Դենտրոպարկ տանող հատվածը, որտեղ ունենք 2 տարբեր երթուղիներ, մեկը 4 կիլոմետրանոց երթուղի, մեկը 2.5 կիլոմետրանոց երթուղի։ Նաև մեր ծրագրի դրամաշնորհային ծրագրով ստեղծվել է Rafting EM-ը, որը գտնվում է Ախթալա համայնքում։ Մեր ծրագրի շրջանակներում նաև ստեղծվել է Կավագործության և Գյուղական զբոսաշրջության կենտրոնը Սանայինում, Տեպետկի հանգստի և աշխատանքի տունը։ Մեր ծրագրի շրջանակներում հաղպատիվանական համալիրում, եթե այցելեն հաղպատիվանական համալիր, կարող են նայել Պարլոպայի հավելվածը ներբեռնել եւ Սայատնովայի պատմությունը լսել եւ Սայատնովայի երաժշտությունը լսել հենց եկեղեցու տարածքում։ Կոլբալաբի ծրագրի շրջանակներում ներկա պահին Լոռու մարզում Blue Mountain Biking Park-ի նախագծի շրջանակներում 360 աստիճան հոլովակում են եւ վիառատնոցներով կարող են հեծանվային արահետները դիտել։ Մյուս ծրագիրը, որ Կոլբալաբի շրջանակներում
ժամանակներում արվել է, դա Հրանտ Մաթևոսյանի գյուղում, Մահնիձորում, մոտ 20 վայրկյանա տևողությամբ հոլովակ է ստեղծվել, որը հասանել է Արլոպայի հավելվածով եւ կարող եմ նաեւ այդ տարբերակով պատմությանը ճանոթանալ Հրանտ Մաթևոսյանի եւ գյուղին։ Մյուս ծրագիրը, որ արվել է Կոլբալաբի շրջանակում Լոռու մարզում, 360 լոռի ծրագիրն է, որը հնարավորություն է տալիս 360 աստիճանով վայելել լոռվա տեսարժան վայրերը։ Այս պահին էլ դեռ ակտիվ ծրագրեր կան, երևի մինչև մարտ ամսվա վերջ Կոլբալաբի շրջանակներում իրականացված ծրագրերից մոտ 3-ը կբացվեն, այնտեղ նաև ունենք հյուրանոցների եւ հյուրատների համար նախատեսված հատուկ կայք, որով յախտ տարբերակով կարող հասանել է լինելու, եւ ներկայացնեմ մեր թիմին՝ Լոռու Տուրիզմի զարգացման եւ ացելների տեղեկատվական կենտրոնի թիմներ, մեր հետազոտողը Գրետա Թերջանյան եւ Աննա Պալայանը մեր հանրային կապերի պատասխանատուն է։ Սկանով ավարտենք եւ ասեմ շնորհակալություն։ Էվենտուրա ընկերությունը ԵՄ բիզնեսի համար նախաձեռնության նորարարական տուրիզմի եւ տեխնոլոգիաների զարգացում Հայաստանի համար ծրագրի կողմից ֆինանսավորման շնորհիվ ստեղծված իրավիճակը միահամուռ ուժերով հաղթահարելու եւ ներքին զբոսաշրջության զարգացումը խթանելու նպատակով մեկնարկել է տեղական գործարարության կապ Տավուշ Լոռի Շիրակ ծրագիրը։ Հիշեցնեմ, որ այս ծրագիրը սկիզբ էր առել տեղական գործարարության կապ ծրագրից, որը ի սկզբանե ուղղված էր բոլոր տեսակի բիզնեսների համագործակցության հարթակի ստեղծմանը եւ չէր սահմանափակվում միայն տուրիզմի ոլորտով։ Տեղական գործարարության կապ ծրագրի նպատակը եղել է եւ այժմ էլ համագործակցության հարթակ ստեղծելն է, որտեղ Լոռվա, Տավուշի եւ Շիրակի մարզի տուրիզմի ոլորտում գործունեություն ծավալող ձեռներեցները, ընկերությունները կկարողանան ներկայացնել իրենց արտադրանքը կամ ծառայությունը, հնարավորություն կունենան ունենալ պատրաստի վիդեո պորտֆոլիո, ճանաչելի դարձնել իրենց բրենդը տուրիստական ընկերությունների, ինչպես նաև ներքին զբոսաշրջիկների շրջանում, եւ իհարկե ձեռք բերել նոր գործընկերներ, գտնել հաճախորդներ եւ սպառողներ։